Շարունակում ենք առաջինի եթերը։ Մեր տարածաշրջանում վերջին օրերին բավականին ակտիվացել են իրադարձությունները, մենք տեսնում ենք փոխադարձ այցեր, բանակցություններ, Թուրքիայի արտգործ նախարարը գնում է Վաշինգտոն, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը գնում է Թեհրան, երեք հանդիպել են Ադրբեջանի արտգործ նախարարը և Իրանի արտգործ նախարարը, տեղի է ունեցել հեռախոսազրույց Ռուսաստանի և Հայաստանի արտգործ նախարարների միջև, այնպես որ բավականին հետաքրքիր պատկեր է ստացվում և մեծ հաշվով տեղեկատվությունը շատ քիչ է, այսինքն կան ինչ-որ որոշակի օֆիցիալ հայտարարություններ և չկա ամենակարևորը, ինչ մենք բոլորս ակնկալում ենք։ Մենք կփորձենք գոնե մեր փորձագիտական մակարդակով բացել փակագծերը, հնարավորինս բացել փակագծերը, հաշվի առնելով մեր համեստ հնարավորությունները, և այս և այլ թեմաների շուրջ ես խոսելու եմ այսօր միջազգային անվտանգության հարցերով Հայկական ինստիտուտի հիմնադիր Ստյոպան Սաֆարյանի հետ։ Բարևձ, պարոն Սաֆարյան։ Բարևձ։ Ուրախ եմ, որ այսօր մեր հետ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Սաֆարյան, այս պատկերը, հա, որը ես շատ կարծ ներկայացրեցի, ըստ ձեզ հիմնականում ինչի մասին է խոսում։ Ինչ է տեղի ունենում մեր տարածաշրջանում, ինչի մասին մեզ չեն ասում, փորձենք մենք փակագծերը բացել։ Մենք վերջին տարիներին ականատեսնենք տարածաշրջան, ոչ միայն մեր տարածաշրջանում ստատուս քվոյի մեծ փոփոխության, փաստացի պիտի ասել, որ խոշոր այդ տեկտոնական շարժի առաջին ցնցումը Արցախյան 44-օրյա պատերազմն էր։ Բայց որով կանք չառնվեց, ստեղծեց ժամանակավոր ինչ-որ նոր ստատուս քվո, որը կրկին փոխվեց երեք երկրների համաձայնությամբ, խոսքը Ադրբեջան, Ռուսաստան, Թուրքիա պայմանավորվածությունների մասին է, և խոսքը այդ երեքի պայմանավորված համաձայնությամբ Արցախի հայատապման մասին է։ Բայց սրանով տարածաշրջանի ստատուս քվոյի փոփոխությունը չի կարող ավարտված համարել, որովհետև այս ամբողջը Հայաստանի անվտանգային միջավայրը արմատապես փոխել է, ստիպել է Հայաստանին դիվերսիֆիկացնել իր հարաբերությունները, ինչը հանրապետության էլ ավելի է նպաստում ստատուս քվոյի փոփոխությանը, և այս կտրվածքով թերևս բոլորը գիտակցում են այդ մեծ փոփոխությունը և փորձում են ամեն մեկը հարմարվել յուրովի։ Մասնավորապես ես երևի թե սկսեմ կրկին Ադրբեջանից և Ռուսաստանից, դեռ թերևս երկու պետություն ունեն այսօրվա դրությամբ, այս պահի դրությամբ, որոնք փորձում են, այսպես ասած, ավարտին հասցնել այն, ինչը նախագծել են 2020 թվականին, խոսքը Զանգեզուրյան Միջանցկի մասին է, և նկատելի է, որ Ադրբեջանի կողմից Արցախի զավթման, օկուպացիայի, իհարկե ռուսների համաձայնությամբ և թողտվությամբ, այնուհետև Ադրբեջանում ընտրություններ կազմակերպելու և Ալիևին պատերազմի մանդատով օժտելուց հետո Ռուսաստանի հույսը շարունակում է մնալ, որ կամ խաղաղ եղանակով Հայաստանը կհամաձայնի, այսպես ասած, կատարել Երակոմ հայտարարության վերջին կետը, 9-րդ կետը, քանի որ նախորդ 8-րդ կետերը չկան այլևս, և այդ դեպքում ըստ էության թե խաղաղ ճանապարհով իրականացնի Հայաստանը այդ դրույթը, այդ դեպքում հայերը պիտի շնորհակալ լինեն, որ Սյունիքը կմնա ռուսական, իսկ եթե հայերը չհամաձայնվեն, ինչպես 20 թվականից առաջվա իրավիճակներ Արցախի դեպքում նույնատիպ, այդ դեպքում թուրքերը իրենք իրենց գործը կանեն։ Արևմուտքը գիտակցում է մեծ վտանգը, Հայաստան նույնպես, ես արդեն ասացի, որ Հայաստանին այս վտանգը ստիպել է արդեն մեկ տարուց ավել քայլեր ձեռնարկել և արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացման և ռազմատեխնիկական համագործակցության ու պաշտպանական քաղաքականությունների դիվերսիֆիկացման առումներով, չթվարկեմ դահանրությանը հայտնի է, թե ինչ հարաբերությունների մասին է խոսքը Ինդիայի, Հնդկաստանի, ուրեմն Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Գերմանիայի, Հունաստանի հետ, այնուամենայնիվ մյուս կողմից Արևմուտքը փորձում է այս խաղում նախազգուշացնել Ալիևին չանելու այն, ինչը պայմանավորվել է Պուտինի հետ,
Եվ նաև մյուս կողմից զսպել Էրդողանին, Թուրքիային ամենատարբեր գործիքներով. Առայժմ դա հաջողվել է, և թերևս այս կապակցությամբ արժի հետ հայացք նետել 22 թվականի սեպտեմբերի 13-ին, երբ Միացյալ Նահանգներին այնուամենայնիվ հաջողվեց կանխել ցամաքային մեծ պլանավորված հարձակումը Սյունիքի ուղղությամբ, Ջերմուկի ուրեմն թիրախավորմամբ և այլ բնակավայրերի թիրախավորմամբ. Որքան կտևի այս իրավիճակը, սա կախված է լինելու ընդհանուր գլոբալ իրավիճակից, որովհետև և Միացյալ Նահանգներում է ընտրություններ և եվրոպական երկրներում, եվրոպական խորհրդանում և այսպես, և Ալիևի ու Պուտինի հաշվարկները թերևս դրա մասին են. Հատկանշական է, որ Անտալիայում տեղի ունեցած դիվանագիտական ֆորումի ընթացքում Լավրովը հանդիպեց Ջեյհուն Բայրամովի հետ, Հայաստան-Ռուսաստան հանդիպում տեղի չունեցավ, միայն հեռախոսազրույց է տեղի ունեցել 3, բայց ինչ դեր հետաքրքիր, բացի այսպես մարմնի լեզուն ընթերցել, որովհետև Ջեյհուն Բայրամովին մենք վերջին հանդիպումներում երբևիցե ժպտալուց չենք տեսել, թերևս միակ ժպիտը Լավրովի հետ նկարվելիս էր, և ըստ էության հենց Անտալիայում նրանք պայմանավորվել են, այսպես ասած, իկատարածել, շարունակել իկատարածել Երակոմ հայտարարությամբ նախատեսվածը։ Երեկ էլ Ռուսաստանի նախաձեռնությամբ Լավրովը զանգարել է Երևան խոսելու Արարատ Միրզոյանի հետ, և հաղորդագրությունները, եթե ճիշտ ենք կարդում այս ամբողջ կոնտեքստում, իհարկե նաև մենք Անտալիայից շատ լուրջ սպառնալիքներ լսեցինք Լավրովի շուրթերով Հայաստանի հասցեին, կողմնորոշվելու, հստակեցնելու իր դարքավիճակը հետ կապված, և այսօր կանխելու համար ձեր հարցը այդ հեռախոսազրույցում ըստ էության փորձել է ճշտել ոչ միայն այն իրավիճակը, որ ստեղծվել է Ֆրանս 24-ին Նիկոլ Փաշինյանի տված հեռախոսազրույցից հետո, կապված հապկում Հայաստանի անդամակցության սառեցված լինելու կամ դուրս գալու մտադրության հետ, հա, և նաև բնականաբար պարզելու, թե արդյոք Երևանը պատրաստ է առաջարժվել Բայրամովի հետ, Ջեյհուն Բայրամովի հետ, Լավրովի պայմանավորված, Անտալիայում պայմանավորված այդ օրակարգով։ Այստեղ ես չեմ կարծում, որ Հայաստանը, ես իհարկե տեղեկություններ չունեմ, թե որն է արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի պատասխան այդ ամեն ինչին, ամենայն դեպս մի բան ակնհայտ է, որ Ռուսաստանի և Հայաստանի հարաբերությունները ոչ միայն այսօր, այլ նաև վաղը լավագույն ապագան չեն ունենալու, որովհետև այն, ինչ առաջարկում է Ռուսաստանը իր դաշնակցին, ուղղակի մեղմի ասել անբարոյականություն է, որովհետև նույն Լավրովյան սկզբունքն է, ինչպես Արցախի դեպքում, խաղաղ եղանակով կտակ մեզ մի մասը, մի մասը կտակ Ադրբեջանին, իսկ պատերազմով կտակ ամբողջը։ Նույնը հիմա դա է ասվում Զանգեզորի միջանցքի դեպքում, խաղաղ ճանապարհով միջանցքը կտակ մեզ, Զանգեզորը Սյունիքը կտակ մեզ, բայց դա էլ Հայաստանի պարագայում ինքներդ եք հասկանում, նշանակում է Հայաստանի սահմաններից ամենակարևոր սահմանի կորուստ, սահման մերձավոր արևելքի հետ, և Հայաստանի պետականության կենսունակության կորուստ, որովհետև այլևս Հայաստանը չի կարող որևէ մեկին հետաքրքրել լինելով այսպես ասած անկլավային պետություն և ունենալու ընդամենը մեկ ելք հուսալի համատաբար Վրաստանով, այն էլ դեպի Ռուսաստան, այսպեսի երկիրը չի կարող որևէ կերպ հետաքրքիր լինել արևմուտքին, ուզում եմ ասել, որ Հայաստանի հանրությունը առաջին հերթին և Հայաստանի իշխանությունները երկրորդ հերթին, որևէ այլ տարբերակ չունեն, քան չթողնել այդ հեռանկարը, և նաև լրջորեն մտածել այն ռիսկերի կառավարման մասին, որոնք ի հայտ են գալու Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետագա սրման համատեքստում, որևէ մեկը միամիտ չլինի, որ այսպիսի խոշոր աշխարհակահական շահերը, որոնք Ռուսաստանին պարտադրում են ուղղակի զոհաբերել իր դաշնակցի պետության պետականությունը, որևէ կերպ հնարավոր է փոխարինել, որևէ փոխել, այսպես ասած, իշխանության փոփոխության միջոցով, սրանք շահեր են, որոնք Ռուսաստանը այլևս ունի Ուկրաինայի պատերազմով
պայմանավորված արագացման տեսանկյունից, որտեղ դուք եթե նայեք նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարություն, դուք կտեսնեք բոլոր կետերի խախտման, այսպես բուրը ցանկություն Ռուսաստանի կողմից և արագացում, այսինքն ժամկետների առաջացում, իհարկե Ռուսաստանը բնականաբար ինչպես Ուկրաինայի դեպքում այլ բաներ պլանավորել այդ ժամկետների վրա, ստիպված էր արագացնել դա, ստիպված էր տորգը կատարել ավելի վաղ Ադրբեջանի հետ, նրան նվիրելով ուրեմն փարուխներ, քարագլուխներ, ուրեմն խծաբերտներ, վերին թաղեր, Լաչինի միջանցք, հետո նաև ամբողջ Արցախը։ Հիմա ուզում եմ ասել, որ Հայաստանի հասարակությունը պիտի հասկանա, որ սա այնպիսի մի իրավիճակ է, որտեղ Հայաստանի և Ռուսաստանի շահերը արմատապես հակադրության մեջ են, որովհետև բավարարը ռուսական շահերը նշանակում է հրաժարվել հայոց պետականությունից, և բնականաբար Հայաստանը չի կարող ուղղակի այդ շռայլությունը իրեն թույլ տալ զոհաբերել պետություն, որի համար 30 և ավելի տարիներ չափազանց թանկ գին է վճարել, լինելով շրջափակման մեջ, ապրելով վատ վիճակում, ետնալով աշխարհի զարգացումներից, որովհետև որդեգրել է ռուսական, այսպես ասած, չզարգացման մոդելը և սպասարկելով ռուսական շահը։ Տեսեք, պարոն Սաֆարյան, ստեղծ հերթական հարցն է առաջանում, այս տրամաբանությունը, որի մասին դուք խոսեցիք, այն շարունակվում է, քանի որ ուկրաինական պատերազմը դեռ ոչ մեկ չի գիտի ինչքան ժամանակ կշարունակվի։ Արդյոք, եթե մենք նույնիսկ, ինչը մենք կարող ենք պատկերացնել ամենավատ դաժան երազի մեջ, համաձայնվենք այդ Ռուսաստանի պահանջներին, Լավրովի պահանջներին, տանկ ռուսներին, որպեսզի թուրքերին չտանք ամբողջը, արդյոք մենք ունենք ինչ-որ երաշխիք, որ վաղը իրենք իրենց այդ տվածը, ինչ որ մենք տվել ենք իրենց, վաղը չեն տալու թուրքերին, չեն վաղը, որովհետև Ուկրաինայում նրանք շարունակում են կրել պարտություն մեծ հաշվով, ռազմավարական պարտություն։ Եվ Կովկասի նշանակություն Ռուսաստանի համար կատաստրոֆական պրոգրեսիա վաճում է։ Սա չի նշանակում, որ դու եթե տալիս ես ռուսին, դու նշանակում ես տալիս ես թուրքին։ Այո, իհարկե։ Հիմա գիտեք, ռուսական, այսպես ասած, խաղավարները Կրեմլից փորձում են ճիշտ հակառակ լույսի ներքո ներկայացնել, որ եթե մենք փոխվում ենք Ռուսաստանից, գնում ենք կպնում ենք Թուրքիա։ Իրականում թերևս այդ դիսոնանսը արդեն այլևս չեն կարող թաքցնել, որովհետև Հայաստանը ակնհայտորեն ըստ էության իր ռազմավարական դաշնակիցներին տեսնում է ժողովրդավարական արևմուտքում, Եվրոպայում, անդրատլանտյան մայրցամաքում, կլինի դա Միացյալ Նահանգներ, կլինի դա Կանադա, թե ինչ, բոլոր դեպքերում ակնհայտ է, որ ռուսները իրականում փորձում են տրանսֆորմացնել և կեղծիկ մատուցել հայ հասարակության և խաբել հերթական անգամ, թե այն ինչ իրենք առաջարկում են, ճիշտ հակառակը Թուրքիից պաշտպանությունն է, բայց այն ինչ առաջարկում են, իրականում, ճիշտ եք ասում, դա աստիճանաբար Թուրքին նվիրելն է, որովհետև եկեք ես այս տխուր հեռանկարը նկարագրեմ։ Ես վստահ եմ, որ նրանք ի սկզբանե չեն պլանավորում Արցախի իրենց այդ պայմանական մասը նվիրել Ադրբեջանին։ Ես անուն չեմ տալու, բայց նոյեմբերի 9-ից անջապես հետո, ամիսներ հետո, մի հայաստանյան մի պաշտոնյայի հետ իմ զրույցում ես նրան հարց եմ տվել, երբ Հայաստանը կայացրել է այդ որոշումը կամ Հայաստանին պարտադրվել է այդ որոշումը, որովհետև մենք դեռևս չգիտենք, ես օրինակ այդ հարցը նաև Նիկոլ Փաշինյանին եմ անձամբ տվել, արդյոք մենք նոյեմբերի 9-ի դրությամբ կամ դրանից ավելի վաղ ունեցել ենք այլ տարբերակ խաղապահների կամ պատերազմի կանգնեցման։ Հիմա, երբ որ նոյեմբերի 9-ից հետո ես զրուցում եմ, այդ Պաշտոնյան ասեց, իսկ ինչ եք, այդ հաշվարկը ձեր որն է, որ Ռուսաստանը մնալու է Արցախում, Ադրբեջանում, ասեց, դե եթե իրենց հարցնենք, իրենք ասում են իհարկե մենք ցմահ ենք եկել։ Իմ հաջորդ հարցը հետևյալն էր, դուք հավատացիք նրա խոսքերին, ասեց, դե մենք չենք կարող հավատալ այդպիսի խոսքերին, և պատմության մեջ տեսել ենք, թե քանի անգամ է Ռուսաստանը եկել, հեռացել տարածաշրջան։ Եվ ռուս-թուրքական, նայեք, իրականում Դավիթ, եկեք մի բան հասկանանք, Ալիևը այս խաղում ընդամենը գործիք է, տխուր, սև գործիք է։ Ես առաջին հերթին ուշադրություն եմ դարձրել նրան, որ նոյեմբերի 6-ին կամ 7-ին թուրքական հուրիեթը ինքը արտահոսք է տվել, որ հրադադարի պայմանները քննարկվում են, պայմանագիրը պատրաստվում է Էրդողանի և Պուտինի մակարդակով, այսինքն այն ինչ նախնական տեքստում գրել են,
եւ նաեւ վերջնական տեքստում են գրել, հա, այդ վերջնական տեքստի իրական հեղինակները Պուտինը եւ Էրդողանն են։ Դա գործարք է, դա գործարք է, որովհետեւ եթե թուրքական մամուլը դա հստակ նշում է եւ Թուրքիայի այցելությունների ժամանակ Ալիևին մշտապես թուրքական կողմը այլ կոնտեքստում իհարկե, բայց միշտ հիշեցնում է, որ ինքն է իրեն է պարտական հաղթանակի համար, իհարկե դա ներկայացնում է, որ մենք միասին որպես մեկ ազգ, երկու պետություն, մեր բանակներով այս ամենը չարեցինք, բայց իրականում ինչպես Պուտինն է միշտ հիշեցնում Հայաստանի եւ Ադրբեջանի, որ շնորհակալություն ասեք ինձ, որ ես եմ հաստատել խաղաղություն եւ իրար չեք մորթել, այնպես էլ Էրդողանն ասում թե ում են պարտական եւ այս կտրվածքով նախնական տեքստը, եթե չեք մոռացել, նախնական տեքստը ընդհանրում էր եւ Տավուշի գյուղեր եւ ուրեմն Զանգեզուրյան Միջանցք ձևակերպում, այսինքն այդ ամեն ինչը համաձայնեցվել է Պուտինի եւ ուրեմն Էրդողանի մակարդակով։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հրաժարվել է ստորագրել, մենք դա գիտենք դեռևս նոյեմբերի 9-ից, որովհետև տեքստը փոխվեց, հետո այլ աղբյուրներից էլ պարզդարձավ, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ինքը նման տեքստ չի ստորագրի պարզապես։ Եվ վերջում ինչ են պայմանավորել, վերջում պայմանավորել ասել են ոչինչ, պարտված պետություն է, թող տեքստը փոխվի ստորագրի, հետո իրեն բան կանենք, կպարտադրենք տարբեր եղանակներով, ձևերով, ճնշումներով 21 թվականին, 22 թվականին, եւ դրա համար է, գիտեք, իմ զզվանքը, նողկանքը այն նարատիվների նկատում, որ Հայաստանում զարգացում էր, որ Նիկոլ Փաշինյանը բանավոր է խոստացել, ինքներդ եք հասկանում, թե ինչ է նշանակում։ Սա նշանակում է Պուտինի վրայից պատասխանությունը գցել, այն ինչ Պուտինը խոստացել է Էրդողանին անձամբ։ Եվ հիմա վերադառնանք արդեն ձեր հարցին, եթե այդ ժամանակացույցը տեսնենք նոյեմբերի 9-ի, դա ակնհայտորեն արագ փոփոխվել է, այսինքն այն զրույցը, որ ես կոչեցի, Հայ Պաշտոնյանը ասել էր, որ մենք իհարկե այդ տարբերակ, այդտեղ չմոռանանք նաև, որ Արցախի մեր քույրերին եւ եղբայրներին ներկայացնող այդտեղի իշխանությունները միանշանակ ընտրություն էին կատարել ռուս խաղապահների օգտին, ցավոք սրտի, եւ Հայաստանը նույնիսկ եթե այլ տարբերակ էլ ուներ, ես չգիտեմ, եթեական վիճակով մենք կարողանայինք արդյոք Արցախի համար բերել այլ խաղապահներ միջազգային, եթե Արցախի իշխանությունները հաստատակամեր իր նախկին նախագահների հանդիպումները, հիշում եք նոյեմբերի 9-ին նախորդած ինչ քանի հանդիպում է եղել Բակո Սահակյան Արկադիո Պատերազմից հետո, 44 օրյայից հետո Արցախի իշխանությունները ամերիկյան համանախագահի հետ չեն հանդիպել, դե նույնիսկ ես մեկ Ալիևը չի հանդիպել, մեկ էլ, հա իհարկե, դա եմ ասում, հիմա եթե նույնիսկ Հայաստանը ուզենարել ուրիշ բան բերեր, եթե Արցախի եւ Հայաստանի նախկին արցախցի նախագահները որոշել էին, որ պիտի ռուսը գա, ես նույնիսկ դժվար եմ պատկերացնում, չէ՞ նոյեմբերի 9-ը կամ նոյեմբերի 9-ին Հայաստանը ինչ պիտի աներ պարտադրելու խաղապահներ, եթե նրանք այլ բան էին ուզում, բայց վերանալով այս ամեն ինչից, այս մեր հերթական ճակատագրական սխալից, սխալընտրությունից եւ կողմնորոշումից արդյունքում են եղավ, որ գործընթացները այ Ուկրաինայի ստիպեցին Ռուսաստանին զիջել նաև նրան, դա որովհետև վերջի տարբերակում Ռուսաստանը իհարկե իր տարածքներից չի զիջելու Թուրքիային, հո Ղրիմը չի տալու Թուրքիային, բարձր չէ, որ Թուրքիան մեծ ուրախությամբ կընդունի Ղրիմը, նույնիսկ հավակնություններ ունի եւ չի էլ թաքցնում, իդեմս այնտեղի թաթարական էլեմենտ, բայց հո դա չի նվիրելու, որտեղը Նեղլինի նվիրելու է, այո, Զանգեզուրը, Սյունիքը եւ այլ եւ այլ, հերթով հիմա այստեղ նույնիսկ հավատալ չհավատալու խնդիրը չի, Դավիթ, եթե նույնիսկ մենք ինչ որ աստվածային անբնական, գերբնական երաշխիքներ ունենանք եւ հավատանք, որ նրանք հավերժ են մնալու, այստեղ այդ միջավայրում այն ինչ որ Ռուսաստանը առաջարկում Հայաստանին, հայոց պետականություն անկախ չի կարող լինել, ես նորից եմ կրկնում, դու ունես մի սահման Մերձավոր Արևելքի հետ, որը տարիներով գեր կարևորվել է աշխարհի խոշոր պետությունների կողմից, Չինաստանի կողմից, որը այստեղ ամենամեծ դեսպանատներից մեկն է կառուցել, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, որը երբևիցե չի հայտարարել, որ Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է, բայց այստեղ ամենամեծ դեսպանատունն է կառուցել զուտ այդ Մերձավոր Արևելքի պահով,
Rusastani կողմից եւ այլ եւ այլ։ Հիմա եթե մենք այդ սահմանը տալիս ենք իրենց, իսկ մենք 21 թվականի ամռանը մենք տեսել ենք դա ինչա։ Հա եւ որ սկսեցին 5 եւ որ 5 անցակետ էին տեղադրել, եւ սկսել էին արդեն Մեղրի Նռնաձոր այդ հատվածում արդեն մեքենաներին կանգնացնել, ստուգել, պարեկել եւ այլ եւ այլ։ Էլ չասեմ, որ նրանք նույնիսկ սա արդեն մի փոքր կոնֆիդենցիալ ինֆորմացիա, նրանք բազմաթիվ անգամ արգելակել էին նույնիսկ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների ազատ տեղաշարժային երկրում, որտեղ հավատարմագրված էին, եւ դուք պատկասեք այդ երկիրը կմնա այստեղ, եթե այդ երկրի դիվանագետը կմնա այստեղ, եթե իր դիվանագետը չի կարող ազատ տեղաշարժվել այն երկրում, որտեղ հավատարմագրված է։ Դրա համար եմ ասում, Ռուսաստանի նկարագրած հեռանկարը հետեւյալն է. Հայաստանը եւ Ադրբեջանը չպետք է ունենան սահման։ Սա է լինելու, եթե մենք համաձայնենք ռուսական պահանջներին, որովհետեւ սահմանային խնդիրները Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, եկեք մի բան էլ հասկանանք, 21 թվականի մայիսից սկսվեց, ճիշտ է, Հայաստանի սահմանների նկատմամբ ոտնձգությունները մայիսի 12-ին, ռուս-ադրբեջանական և ռուս-թուրքական տորգի արմատները փնտրեք հենց այդ շրջանում, եւ որ արդեն ռուսները որոշել են, չէ, Ղարաբաղը կարելի է տալ հենց այդ շրջանում, որովհետեւ հենց այդ շրջանումը ակտիվացել է, տորգը տեղափոխվեց հայ-ադրբեջանական սահմանը, այո, որովհետեւ այո, որովհետև Ռուսաստանը դեմ չէր լինի, եթե Ադրբեջանը ստեղծեր նոր կոնֆլիկտ, որը հետագա տասնամյակներում ինքը կշահարկեր, որովհետև նախկին կոնֆլիկտից ինքը ազատվելու էր, ինքը նվիրում է նախկին կոնֆլիկտը, փակում է նախկին կոնֆլիկտը, իսկ կոնֆլիկտը իրեն պետք է, եւ հավատացեք, հենց այնպես չէ, Ռուսաստանի դեսպանը Բաքվում հայտարարել եւ արդարացրել Ադրբեջանի նարատիվ, որ իրանք հակահաբեկչական բանը գործողություն են իրականացրել, այսինքն Ռուսաստանը համաձայնել է Ադրբեջանի հետ փակել արցախյան խնդիրը, Ռուսաստանի համար արցախյան կոնֆլիկտ չի կարող լինել, հիշեք այդ շրջանից էր, եւ որ արդեն չսկսեցին օգտագործել Լեռնային Ղարաբաղի անունը իրենց զեկուցագրերում, հիշեք, որ այդ շրջանից հետո անմիջապես հետո հանկարծ որոշեցին, որ 3 տարվա ընթացքում Լաչինի միջանցքի երթուղու համաձայնությունը պիտի արագացվի, եւ ավելին, մինչեւ 21 թվականի բանը պիտի ավարտվի շինարարությունը, այսինքն մինչեւ դա իրանք Ադրբեջանին ավելի վաղ էին համաձայնություն տվել, այսինքն նրանք հայ ժողովրդի հետ եւ Հայաստանի հետ ազնիվ չեն եղել, եւ այն ինչ Լավրովը պահանջել է մեզ վերանայել, ինքը արդեն վերանայել է, ուղղակի ուզում է այդ պատասխանությունը հերթական անգամ թողնի Հայաստանի հասարակության եւ Հայաստանի իշխանությունների վրա, բայց հիմա շարունակեմ նկարագրությունը, հիմա քանի որ Ռուսաստանին պետք է եղել, որ Ադրբեջանը հարցակվի այդ տարածքային խնդիրները ստեղծի, ոչ միայն այն պատճառով, որ Արցախը նվիրելու էր, ոչ միայն այն պատճառով, որ արցախյան կոնֆլիկտը վերանալու էր, եւ ինքը կուզենար Ադրբեջանի եւ Հայաստանի վրա հավելյալ նոր կոնֆլիկտի լծակ ունենար ի դեմս սահմանային կոնֆլիկտների, այլ նաեւ Ռուսաստանին պետք էր այդ տարածքում ՀԱՊԿ խաղապահների տեղակայում, հիշեք ՀԱՊԿ-ի դիրքորոշումը հենց այդպես գնաց, որովհետև պիտի Հայաստանը հայտնվեր այն վիճակում, որ համաձայներ, որ իր արևելյան սահմանը համարվի վիճելի Ադրբեջանի հետ, եւ Հայաստանի տարածքում բառացիորեն պիտի տեղակայվեն ՀԱՊԿ խաղապահներ, որոնք գորշ գոտու են վերածում ամբողջ Տավուշից մինչև Դա այսպես եմ ձևակերպել, Արցախից հետո Արցախը խնդիրը տեղափոխվում է Հայաստանի տարածքում, այո, հիմա այն խնդիրը վաճառեցին, հիմա վերեցին, հիմա այս նկարագրածում ռուսական պլանը սա է, հիմա պատկերացրեք այդ պլանը Հայաստանը, Հայաստան պետության ապագա թողումա, եթե ինքը սահման չունի, թե իր ամբողջ արևելյան սահմանը ուղղակի վերածված անվտանգության դատարկության, որտեղ ուղղակի արդեն գյուղերն էլ նույնիսկ մնալ չեն կարող, որտեղ ռազմական ինքը պոլիգոն է, հա, խաղապահների, եւ դրան դա ընդհատելու էր դուրս հանել Հայաստանից Եվրոմիության դիտորդներին, այսինքն որևէ աչք չէր լինելու, այստեղ ուղղակի նույնիսկ մենք երնեք պիտի տայինք Սիրիային, թե ինչ հակատարվում այնտեղ կամ Մերձավոր Արևելքին, հիմա դարա ընդունի վերանանք, թե ով է Հայաստանի իշխանությունը, պատկերացնենք այդ իշխանությունը Պողոսնա, Պետրոսնա եւ այլ եւ այլն, պետք է թույլ տանք, որ ինքը համաձայնի այդ պլանին, ես կարծում եմ ոչ, միանշանակ պետք է հասկանանք, որ հանուն ինչ որ ձկան խավիարում ուրեմն բակտերիա տեսնելու, ջերմուկի շշում ինչ որ տասկացելի, դրա մասին եմ ուզում խոսել, հա, հա, տեսեք, բանը սա,
Ես որքանով հասկանում եմ, արտահոսք եկավ, եղավ 3, հենց նույն իշխանության մեջ, հա, իշխող կուսակցության մեջ այս հարցում կան տարաձայնություններ, խոսքը գնում է առաջի հերթին Եվրամիության անդամակցելու հայտ տալու հարցում։ Այսինքն պատգամավորներ կան, եւ որքանով ես հասկանում եմ արտահոսքից, բավականին շատ են, որոնք միջի այսօր կարծում են, որ կարելի է ժամանակ ձգել, մի տարի սպասենք, տեսնենք ինչ ա լինում, եւ դա կապված է Ռուսաստանի հետ։ Այս պատկերը, որը դուք այսքան լավ ներկայացրեցիք եւ որը 100%-ով կիսում եմ ես, որովհետեւ գիտեմ ինչ որտեղից է գալիս այդ ամենը։ Իշխող կուսակցությունում չեն հասկանում բոլորը։ Ինչ իլյուզիաներ են կապում, պատրանքներ են կապում այսպիսի Ռուսաստանի հետ։ Ես չգիտեմ, ես նույնպես եմ կրկնում, պատրանքներ պետք չի դա, Ռուսաստանը վերաձևակերպել է իր շահերը։ Եվ այդ շահերը, եւ այդ վերաձևակերպած շահերում Հայաստանը մանրադրամ է։ Չէ, այդ ձուկը, որ իրանք տանում են Լարսով, որը որ բացվում, փակվում, այ միջայլոց տեղեկատվություն կա, որ այսօրվա հերթական անգամ փակել են։ Ձուկն է կարևոր, թե՞ այս երկիրը։ Չէ, իհարկե մենք հանուն ձկի, հանուն ստամոքսի, հանուն թեկուզ եւ չգիտեմ գազի էլեկտրակայանության չեն կարող պետականություն զոհել։ Չեն կարող, ուղղակի դա անթույլատրելի է, եւ այս կտրվածքով գիտեք, երևի թե իշխող կուսակցությունը ճիշտ կանի, իսկապես ինչ որ խնդիր դնի հանրաքվեի, եւ մենք բոլորս այսպես բազմախոսության պայմաններում, հա, առանց կենտրոնանալով ուղղակի զուտ խնդրի վրա, արտաքին քաղաքականության որոշման որոշակի կամ մանդատ տրվի կամ չտրվի, որովհետև տեսեք, մենք որոշենք, ուզում ենք պետականություն ունենալ մեծ հաշվով, թե չենք։ Հա, խոշոր առումով այդ ձուկն է մեզ համար կարևոր, թե ազատություն, թե պետություն, ձուկ թե պետություն, ազատությունը դրա դեպքում, ազատությունը հենց դեռ այդքան չի ընկալում, ձուկ թե պետություն, հա, որովհետև հենց հարցադրումը դա է, այսինքն եթե կոպի ձևակերպենք այդ հանրաքվեի գաղափար, ապա դա է, ուզում ենք ունենալ ստամոքս, ձուկ թե բան, պետականություն, եւ գիտեք հնդիրը ինչումն է, որտեւ եթե մենք հիմա սպասենք այս իրավիճակին, հիշում եք Դավիթ, մենք ուկրաինական պատերազմից անջապես հետո նաև ձեր հետ միասին մեր ինստիտուտում եւ նաև ամբողջ հանրապետությունում քննարկում էինք ուկրաինական պատերազմի որ սցենարն է Հայաստանին ձեռնտու եւ որ սցենարը ձեռնտու չէ, եւ այն ժամանակ մենք հասկանում էինք, որ Ուկրաինայի տոտալ ոչնչացում, կապիտուլյացիա, դա չի կարող Հայաստանի համար լավագույն սցենարներ, որովհետև հաջորդը լինելու է Հայաստանը, այսինքն Հայաստանին կլանել ավելի, որովհետև մանավանդ որ հիմա չեն էլ թաքցնում, որ Ուկրաինայի Հայաստանի մնացածի դեպքում, Ղազախստանի դեպքում խոսքը միութենական պետության անվանտակ Ռուսաստանի կազմմտցնելուն է, պետության անունը լինելու է Ռուսաստան։ Հիմա ռուսական դաշնություն, Ռուսաստանի դաշնություն, ինչ ա եղել, մենք էլ դաշնակից ենք, այդ դաշնության անդամ ենք, մենք ամեն ինչ ենք փոխելու։ Պուտինի ամենամեծ հիասթափությունը ես մեկ էին եղել, որ ԽՍՀՄ-ը չի կոչվել սովետական Ռուսաստան, ես խորհուրդ եմ տալիս վերանայել իր հին ելույթներից մեկը, որպեսզի այսօր ինքը տարածները ասել, սա իր Ռուսաստանի տարածքը, հարցը ասում է, հա, դե ասում է, այն ժամանակ ուղղակի ինքը հասկացեց, որ դա էլ այդ սովետական միջնորդությունն է, օրինակով մեր բոլորիս մասին, այդ թվում նաև Հայաստանը։ Հիմա եթե մենք այս խնդրով փորձում ենք հասկանալ ապագան եւ կանխել այդ սցենարը, վերադառնում են խնդրի, մենք այն ժամանակ բոլորս կարծես թե հասկանում ենք, որ Ուկրաինայում Ռուսաստանի հաղթանակը ինչով աղի լինելու այդ խորհրդային ամբողջ տարածքի համար նորանկախ պետությունների առումով, մենք նաեւ չափազանց մտահոգվում ենք Ռուսաստանի պարտությունից այն ժամանակ, մտածում ենք, որ եթե Ռուսաստանը պարտվի, այդ պարտությունը ստիպված իրան ետ կքաշի Կովկասից, հա, ռուս խաղապահները հերթական անգամ դուրս կգան Ադրբեջանից, Արցախից, եւ Արցախը կհայտնվի Ադրբեջանի երախում, մենք այդ մի սցենարն էինք համարում, եւ մի տեսակ ասում էին, թող ձգձգված հակամարտություն գոնե լինի, որպեսի մենք շունչ քաշենք եւ բանանենք։ Սա մեծամասնության համար եմ ասում, ձեր հարցի համար եմ ասում։ Ժամանակը ցույց տվեց, որ ձգձգված հակամարտության վիճակը Հայաստանի ոչինչ, ես վախենամ նույնիսկ կարող Ռուսաստանի պարտությունը ավելի լավ բան խոստանալ Արցախի համար,
e vor mecaugana în aragone pohainel, miciazgain mandata. Cane zic că fața ca marciun, te vor să stane, ai încan tulce vor da teriune na ircam kinha carac, e vor să stane, ai încan ujerce vor inca, uremen, et stipate torgerincigina, ainel, haia stane ca marțah manadrami venațelor. Hima, e vor menca sumeng, jamanac șaheng, zic că e încam cichite minci. E jamanac zic că kilo arciun cum, mecanismul pe sa drezor, du antat corțunumes, haric parametrele pe sa drezor. Du antat corțunelu es. Parața șarjana informată. E viete, meng mătați că jamanac șaielu masin, apa va uși jamanac ce mi-a spus, asfalt mi-a arase, ca lor în corțunel, e vim tabușit, e im sunichit, im e miusti sunichit, e miusti sunichit. Hete va pare că Tărvațcov, Terievăs Haistani tranzită, aio, este mi bancar o remasel, ai tranzită, diversificat man, urem contextul, încă ai o pahangelua, verina sceni, hânlelea mătuțiun, iar rischerici și caravarum. Da pahangelua, hăstac, e lav, arașnoftuțiun. Ișhohti mi, e tire ca valuțean comit. Da, pahangelua azgain mi-a snuciun, hasarakan mi-a snuciun, e bolurus ascanang, vor arnavaz în mi-a sin consensus uneng, vor cenc care o hanznel pe tuciună, hanun zeki, e de la mare masum, vor et hanak fen, kven, petka, vor te guzi în hortat vacan. Mencunenc, sa mă aduceam la hate sa zeti institutul. Toh hortat vacan, nșana cuțean, hanak fean, toh, ișhanțiune, inchid vor șumă ca asni, te asara cuțean, eu trasul nu trasul tocos, ișhanțean, nasuma vor ce menc, escar mir gățiți, iet na angel, cenc caroh. E treaba, bar, es mandată pe tiri ați fi, e de cum toh ișhoh. Ուսակցությունը արդեն ինքը բանանի։ Գիտեք, խնդիրը ինչումն է, խնդիրը ուրիշ տեղ է։ Եվ 2018 թվականից հետո մենք փորձագետներս ես գոնե այս տաղավարում բազմիցս, ուղղակի դա այդ ինչ-որ խոսել եմ, կորել է այդ պաթոսի, այդ ուրեմն ուրա վիճակների, դմդմփու վիճակների մեջ։ Ես նախկինում շատ մեծ վտանգ էի տեսնում, խնդիր էի տեսնում Նիկոլ Փաշինյանի հետ իզմեր չկան և առանց իզմերի թիմ հավաքելու խնդիրը։ Գիտեք, առանց իզմերի ու հատուկ է ստաղավարում բոլոր նրանք, ովքեր ժամանակ ունեն, հավես ունեն, խնդրեմ գտեք իմ հարցազրույցները 18 թվականից մինչև 19 մինչև խորհրդանական դրությունները, որ իմ քայլի ձևավորման ժամանակ ինքը հայտարարեց, ես ասացի, դուք վատ բան եք անում, դուք վատ բան եք անում, որ այդ թիմը չի կարա ներքին քաղաքական կայունություն ունենա, որովհետև առանցքային պահին, եւ որի հայտ գա շատ կենսական խնդիր, արցախյան խնդիր, արտաքին քաղաքական խնդիր, թիմը պարակտվելու է։ Դեռ Սոֆիա Հովսեփյանը չէր կարող լինել Մարիա Կարապետյանի հետ նույն թիմում։ Ոչ թե նրա բառով մեկը վատն է, մեկը լավն է, այլ որովհետև երկուսը շատ տարբեր են նայում աշխարհին։ Դեռ չվերջա, հիշենք, որ նոյեմբերի 9-ից սկսած 20 թվականից մոտ մի երկու շաբաթ ոչ մեկը չէր Երևան։ Դե դա էլ եմ հասկանում։ Չկային։ Գիտեք ինչա, քանի որ ժամանակ ակնհայտորեն խնդիր էր դրված իշխանապողության, ես դեմ չեմ, որ նույնիսկ իրանք զգուշավորություն են ցուցաբերել, ի տարբերություն մեզ, որ փողոցում էինք, չունեինք այդ խնդիրները, բայց բոլոր դեպքերում հարցը վախի մասին չի, այդ ժամանակ իսկապես պետք էր իշխանությունը պահել, որովհետև իշխանությունը ուզենք թե չուզենք նույնանում էր պետականության հետ, այսինքն ինքն էր պահում պետականությունը ժողովրդի հետ միասին, հետևաբար եթե նա այդ ամեն ինչը վերել էր որոշակի վախի կամ զգուշավորության տանից դուրս չգալու, հա, այդ նորմալ է, համարյա դուրս գային մեկին ասված մի արարածը վնասեին, ինչպես Արարատ Միրզոյանին, եւ ստանային արդեն իրանց ուզած որոշումը ազգային ժողովում, այդ ավելի վատ կլինի, կամ նրանց թաքտվելն է եղել կամ խուսափելն է եղել, բայց հիմա եթե ասում, հիմա իրանք պիտի հասկանան, որ գիտեք ինչ, այդ թիմում ես չգիտեմ քաղաքական բանով չեմ կարող որևէ մեկի համար պատասխանատվություն վերցնել, չեմ էլ պատրաստվում, բայց այդ մարդիկ, եւ որ նույն 2021 թվականի ծանրագույն իրավիճակում առաջադրվում են, մի բան պիտի իմանային, որ արդեն դա շատ տեսանելի էր, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո, որով իրենք պարտանում էին, մենք էլ էինք ուրախանում, եւ այլ եւ այլն, այդ հեղափոխության արժեքները տոտալ հակասել են այն անվտանգային միջավայրի արժեքների, որտեղ գտնվել է Հայաստանը, որովհետեւ այդ արժեքներով Հայաստանը չէր կարող ընդունել Հայաստանի հետ Ռուսաստանի խոսելու նախկին ձևը, հա, եւ որ պարտադրում է, որ սենց պիտի անեն, նույնիսկ այդ լեզվին դեմ արտահայտեց Սերժ Սարգսյանը, հիշեք,
Եվ դրա դիմաց մենք վճարում ենք, որովհետև խաղի կանոնները պարամետրերը այնպես են տրված, որ այդ դաշտում մենք անդադ զիջելու ենք, տալու ենք, խլելու են, իսկ ավելի ստույգ։ Պարոն Սաֆարյան, իրավիճակը պարզ է, դուք փայլուն նկարագրեցիք, դիագնոզը ունենք, հեռանկարներ ունենք, եթե շարունակում ենք անել այնպես, ինչպես ունենք։ Այդ դեպքում այդ դեպքում շատ պարզ է, փորձենք խոսել լուծումների մասին։ Ես որքանով ես հասկանում եմ, լուծումը դա արևմուտքն է, բայց այդ թվում նաև ես հասկանում եմ հետևյալը, որ մենք չենք կարող էֆեկտիվ համագործակցել արևմուտքի հետ, չենք կարող արևմուտքին բերել այստեղ հաշվի չառնելով երկու առանցքային գործոնների կարծիքը, մեկը դա Իրանն է, և մեկը Թուրքիան։ Ինչպես ենք փորձում այս պլան, այս լուծումը իրականացնել, երկու ուղությունն էլ բաց է, երկու ուղությանը էլ կարող ենք աշխատել, և մեծ հաշվով մեզ առաջարկում են։ Երկու ուղությանը Ռուսաստանը խոչընդոտն է։ Միանշանակ։ Եվ Ադրբեջանը։ Իրանի ստիպում է չթողնել, որ մեր զենքը տեղ հասնի։ Եվ Ադրբեջանը։ Եվ Ադրբեջանի, և Թուրքիայի, քանի որ Ադրբեջան, նայեք, մի արատավոր բան է ձևավորվել։ Ադրբեջանը դարձել է հայ-թուրքական հարաբերությունների թելադրողը։ Հա, օրակարգ թելադրողը, ինքն է ասում, ինքը պիտի այդ, բայց Թուրքիան ունի կախվածություն ԱՄՆ-ից։ Ահա, ես դա եմ ուզում ասել։ Վիզան տվողը 2009 թվականից Ադրբեջանն է։ Մի շատ գործոններով ու Թուրքիայի կախվածությունը Ադրբեջանից։ Եվ Ռուսաստանն էլ է դույդուկությամբ աշխատում։ Այո, գնալով ավելացել է, որովհետև Ադրբեջանը խայտառակ մեծ ներդրումների ծավալ ունի Թուրքիայում, Ադրբեջան նույնիսկ հեռուստաընկերություն է բացել Թուրքիայում, հեռուստաընկերություն ունի։ Ալիևը ֆինանսավորում է Էրդողանի նախընտրական կամպանիան։ Ես դա եմ ուզում ասել, ես մեզ հայտնի գործոնների գումարվել է նաև սա։ Հիմա այս կտրվածքով իհարկե, եթե Ալիևը այդպիսի նշանակությունը ձեռք բերել հայ-թուրքական օրակարգում, մեզ համար խնդիրներ շատ են լինելու։ Մեր միակ հույսը նա է, որ եթե այնուամենայնիվ այդ ֆունդամենտալ որոշումները կայացվում են, հա, որովհետև եթե Հայաստանը չի մնում հապկում, Հայաստան դուրս է գալու նաև ԵԱՏՄ-ից, որովհետև հիշեք, ԵԱՏՄ-ն գոյություն ունի հապկի հիմքի վրա հիմնականում, և դա էլ շեշտվում էր, որ առաջի ավազանը դա երկուսն էլ Ռուսաստանի համար քաղաքական, բայց մեկը հետ սերտորեն փոխկապակցված են, և այդ դեպքում բնականաբար մենք պիտի մտնենք այլ առևտրի գոտի, մաքսային գոտի, դա Եվրոմիության մաքսային գոտին է, այդ դեպքում պիտի Հայաստանի սահմանը Եվրոպայի հետ բաց լինի, այդ դեպքում հայ-թուրքական սահմանը պիտի բացվի, այսինքն այստեղ միայն Հայաստանի իշխանությունների չի կախված այդ վերջնական որոշումների ընդունումը, եթե Միացյալ Նահանգները, Եվրոպան մի քիչ ավելի քիչ ազդեցություն ունի Թուրքիայի որոշումների վրա, ցավոք սրտի, բայց եթե Միացյալ Նահանգները կարողանան այդ խնդիրը լուծել, որովհետև այս որոշումները Հայաստանը կարող է կայացնել միայն այդ պարագայում, եթե այդ խնդիրը լուծվում է։ Իրանի խնդիրը մի քիչ այլ է, ես Թուրքիան ավարտեմ, Թուրքիայի դեպքում եթե այդ խնդիրը այնուամենայնիվ թույլ չի տրվում, որ Ադրբեջանը վետո դնի Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վրա, եթե Միացյալ Նահանգներին հաջողվում է այդ վետոն հաղթահարել, Ալիևին այնտեղ զսպելով և Թուրքիային այնտեղ առաջարկելով լուծումները, որովհետև Թուրքիան էլ լիքը խնդիրներ ունի, սկսած իր տնտեսության գահավիժումից, դրա բանի արժույթի գահավիժումից եւ այլն։ Երկրաշարժից ամեն ինչ շատ սրվել է իրավիճակը։ Հիմա այս կտրվածքով կա եւ հնարավորություն, որպեսզի թույլ չտրվի, որ Ադրբեջանը այդ մանը վետոն դնի կիրառի, որովհետև դա այդ վետոն, Ռուսաստանը այդ վետոն չի կարա կիրառի Հայաստանի իշխանությունների կողմից, որովհետև Հայաստանի իշխանությունները ուզում են սահմանի բացում։ Ռուսաստանը իր գործիքները սպառել է Հայաստանում, ոչ ընդդիմությունն արդեն, հինգերորդ շարժումն է օգնում, ոչ մյուսն է օգնում և այլն։ Միակ հույսը մնացել է, որ Ալիևը վետո կդնի հայ-թուրքական հարաբերությունների վրա։ Եթե Ալիևին կարողանում են զսպել արևմուտքից, եթե Թուրքիային կարողանում են բերել այն դաշտ, որ ինքը այդ խնդիրները լուծում, այդ դեպքում ըստ էության, հա, դուք կասեք, որ Վրաստանի տարածք էլ կա, բայց բոլոր դեպքերում Թուրքիայի չեզոքություն առնվազն պետք է, թե նույնիսկ մենք դիտարկենք եվրոպական մաքսային տարածքին մեր միանալը չէ, բան Վրաստանի տարածքով, Վրաստանի միջոցով, որին արդեն անդամության կարգավիճակ է ընդվել, այնուամենայնիվ պիտի Թուրքիայի գործոնը պիտի կառավարվի, իսկ սա Հայաստանի հնարավորություններից վեր խնդիր է եղել միշտ և նաև այժմ։ Մի փոքր հավելում, Թուրքիան ծերունդ է,
ունենալ կողքը Եվրամիության անդամ երկիր Հայաստանի դեպքում։ Ոչ, ես շարունակում եմ պնդել, որ այն պահից սկսած, երբ որ Թուրքիային մերժվեց Եվրամիություն գնալ, Թուրքիան ըստ էության հանդով է վերաբերվում բոլոր փոքր եւ մեծ պետությունների Եվրոանդամակցման հեռանկարին։ Ես նույնիսկ վստահ եմ, որ Թուրքիան չի ուզեցել եւ նաեւ չի ուզում Ուկրաինայի Եվրոանդամակցությունը, ՆԱՏՕ-ի անդամակցությունը, որովհետեւ երբ որ այդպիսի նոր խաղացողներ են հայտ գալիս, արդեն խաղը փոխվում է եւ Թուրքիայի էքսկլյուզիվ բացառիկ մենաշնորը տարածաշրջանում որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր, որպես այսպես ասած Ուկրաինայի պարագայում, այո, բայց ոչ Հայաստանի, չափսերն են։ Վրաստանի դեպքում էլ է, չափսերն են։ Վրաստանի դեպքում էլ է բան փոխվում, Վրաստանի դեպքում էլ է բան փոխվում։ Ռազմավարական առումով, ռազմավարական առումով չասեմ այնքան, որքան Թուրքիայի դեպքում, բայց այո, բայց հիմա նույնպես եմ գտնում էլի Թուրքիայի գործոնի կառավարումը այդպես է լինելու, եւ եթե Հայաստանը, այ Հայաստանի իշխանությունները չեն կարող այդ որոշումը միայնակացնել, որ նաուրա, հա, դուրս են գալիս, գնում ենք եւ այլն։ Հայ-թուրքական սահմանի բացումը, եթե հաջողվի դա անել, ի՞նչ է փոխում տարածաշրջանում։ Դա սկզբունքային ի՞նչ փոփոխություն։ Գիտեք, հիմա ես կարծում եմ արևմուտքի կողմից Թուրքիայի հետ առաջարկը մի տեսակ լակմուսի թուղթ է Թուրքիայի համար, որը իր խաղը արևմուտքում ծախում է որպես հակառուսական, որպես Ռուսաստանի մրցակից։ Հիմա ինքը պիտի ապացուցենք, ուզում է Ռուսաստանի թուլացում, թե չէ Կովկասում, որովհետև այդ ցավալի բացումը հագին փոխելու է իրավիճակ եւ թուլացնելու Ռուսաստանի դիրքերը։ Եվ հիմա Թուրքիան դրանով պիտի ապացուցենք, ուղղակի ավելի շատ Ռուսաստանի հետ է, թե դեմա։ Եվ Ադրբեջանը ավելի շատ Ռուսաստանի տակ կմտնի։ Նույնը ի դեպ Ադրբեջանը ունի ապացուցելու, ես այս Զելենսկու այցի չեղարկումը համարում եմ բավականին հրաշալի բան, այն առումով, որ Ադրբեջանը բոլորը գիտեն ըստ էության կուլուարներում, միջանցքներում, իհարկե Ուկրաինան փորձեց փրկել Ադրբեջանի դեմքը հայտարարելով, որ այդպեսի այդ չի պլանավորվում, բայց չասենք էլի, մենք դիվանագիտական աղբյուրներից անգամ գիտեինք, որ Ուկրաինայի դիպ կորպուսները աշխատում են այդ այցի վրա։ Բայց հիմա բանը վերադառնալով այդ խնդրին, խաղում վարվել է նաև Ադրբեջանը, չընդունելով Զելենսկուն կամ հետաձգելով նրա այցը, վարվել է, եւ հիմա ինքն էլ պիտի ապացուցի ինքը Ռուսաստանի հետ, թե Ռուսաստանի դեմ է։ Հայաստանը ստեղծել է իր իմիջը ինքնուրույն խաղալու եւ նաեւ այդ քայլերին գնալու։ Բայց հիմա եթե այս խնդիրները իրան առաջարկվեն, դրանք եւ կարող են իրենց համար կախվածություններ ստեղծել, այսինքն լծակներ տան Ադրբեջանի եւ Թուրքիայի վրա ազդելու, եթե արևմուտքը այդ խնդիրները փորձի այդպես դնել, հա, այդ դեպքում ես կարծում եմ շանսը մեծ կլինի, համլականությունը մեծ կլինի, որ Թուրքիան ստիպված կլինի բացել այդ սահմանը դրանից բխող բոլոր հետևանքներով։ Իրանի խնդիրը մի փոքր այլ դաշտում է։ Իրանը ըստ էության ոչ թե դեմ է Կովկասից Ռուսաստանի հեռանալուն, այլ Իրանը դեմ է Կովկաս այլ ռազմական, այդքան էլ դեն չի, ես մի փոքր ավելի ձևակերպեմ, արևմուտք ասվածներ շատ պայմանական է, Իրանը ուզում արևմուտքի հետ կոնտակտ, Իրանը ուզում արևմուտքի հետ ուղի հարաբերություն։ Հայաստանի ոչ բլոկային կարգավիճակը հարցը լուծում է։ Լուծում է, այդ հարցից դրան էի գալիս, որովհետև Իրանի դեպքում խնդիր կլինի, եթե օրինակ Միացյալ Նահանգների ռազմական կոնտինգենտ տեղակայվի Կովկասում Հայաստան, դա խնդիր կլինի։ Այդ դեպքում ես վախենամ Իրանը նույնիսկ միանա Ռուսաստանին, որ դե ոչինչ, ճանդամը Հայաստանի իշխանությունների կամ Հայաստանի հետ ինչա կատարվում, կարևորը թույլ չտան ռազմավարական բալանսի փոփոխություն, որտեղ Իրանը Ադրբեջանի դեպքում նախկինում երկու հայտարարություններ անում, սահմանների անփոփոխություն մեկ քարտեզի եւ երկրորդը աշխարհակահական իրավիճակի անփոփոխություն, սա նշանակում է, որ դու դրսից խաղացողներ չպիտի բերես քո տարածք։ Այս վերջին շրջանում Հայաստանի դեպքում երկրորդ հայտարարությունը երբեմն հնչում է, մեզ իհարկե ասել են, հա, ձեր հետ համակարծիք ենք, որ Մեղրին ձերն է, սահմանը, մեր ընդհանուր սահմանը չպետք է փոխվի, բայց երկրորդը նաև ասել են, որ անցանկալի է, որ աշխարհակահական բալանս փոխվի, բայց այս խնդրի լուծումը հնարավոր է, եթե մենք իսկապես այդ ոչ բլոկային կարգավիճակը դիտարկենք, եւ ինքներդ եք նկատում, որ վերջին տարիներին համայնային դեպս ֆրանս-հայկական հարաբերությունների մակարդակը, որոնք աստիճանաբար վերինացվում սենց կայծակներին արագությամբ ռազմավարական գործընկերության դաշնակցության, հա, նույնիսկ հիմա ռազմավարական գործընկերության դեֆակտո իրավիճակ ունենք, բայց եթե դա վերածվի նաև ռազմավարական դաշնակցության, դուք նկատում եք, որ Իրանը այդպես ագրեսիա չունի, դուք
vorbe hai tare sunt cei care se. Nai vai sus. Francei despana hai tare sunt tare acest vor te gasesc vor Iran e Francia nu în Shahirun în capăt Hayastan. Iar abare masum. Iran e cantir al daștum Lucelia. Iran e piti et havastia sunt nerestana vor Hayastan NATO ciginum. Hamnar Tauchan a stat în NATO, în CNS, pasul, în Suedia, în Finlandia, în Antamuzun, în Med, Storgi, Veriat, în Turcia, în Kormic, în Ungaria, în Patkasin Kaila, în Hayastan, în Depumișka linii. Dramar, Hayastan este continuu, Lucelien, Bait, noi suntem Kirkenum. Mi-a cel na Hamnar, e mare mut, că pitri Lurch, Hantir Lucen. Este Hayastan, ierașkiki Hantirna. Հավատացեք, միայն սահմանի խնդիրը չի, որովհետև ես նաև ուզում եմ մի բան ասեմ, որի մասով ուզում եմ կիսվեմ հանրության հետ և իշխանությունը լիմանա։ Այս ձեռքված հակամարտությունը Ուկրաինայի, այնուամենայնիվ փակուղային իրավիճակ է ստեղծել նաև Եվրոպայում։ Ես Մյունխենի անվտանգության կոնֆերանսում եմ և տեսնում եմ, ինչ կան խոստովան են, չխոստովան են, կամ ինչ ձևակերպ են, փակուղին կա։ Որտեվ Ուկրաինական տրամադրված օգնությունը, այո, օգնել է Ուկրաինային պահել, պաշտպանվել իր տարածքի 80%-ը, բայց մեծ մասը դեռ օկուպացիա, մի մասը դեռ օկուպացիայի տակ է եւ հարցը չի լուծվում, պատերազմը չի կանգնացվում։ Հիմա պատահական չէ, որ այս օրերին քննարկում են արդեն զորք ուղարկել, չուղարկելու հարցը։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Արևմուտքում էլ հասկանում են, որ իրավիճակ կարա փոխվի եւ որ հակառուսական մեծ ճակատ ձևավորվի։ Մանավանդ այն երկրներից, որոնք թիրախորել է Ռուսաստանը, Մոլդովան, որին անդամակցության կարգավիճակ են տվել, տեսնում եք, արդեն անհանգիստ շարժումներ կան Ռուսաստանի կողմից, այնտեղ Գագաուզիայի մասին արդեն խոսում են։ Գագաուզիան չի, Տրանսնեստրիան ուրեմն դիմել է բանի կազմ ընդունելու մասով, ինչպես նույնիսկ պետությունել բաների դեպքում եղավ Ղրիմի կամ չէ, ինչքան էլ դա Գագաուզիայի վատը հնչում, բայց մենք այդ խնդիրը հաճը մի ռոպե, բայց մենք ուրիշ խնդիր կան։ Հիմա նրանք են հասկանում են, որ Ուկրաինան մենակ կարողանում անել այսքանը, այ եթե բոլոր այդ ճանապարհի վրա գտնվող պետությունները ընդհանուր ճակատ ունենան, այդ դեպքում ավելի մեծ խաղը կարա փոխվի, game changer կարա դա լինի։ Բայց ես կտրմածքով ես ուզում եմ ասել, որ ես նաև չեմ ուզում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի մարդ, որին լսում է հանրությունը եւ որը այդ իր խոսքի համար նաեւ պատասխանություն է զգում իր ներսում, իր էթիկայի շրջանակներում, որովհետեւ այնպես չի էլի, որ ուղղակի սենց դնենք էքսպերիմենտների տակ դնենք Հայաստանի Հանրապետություն, կամ որը դա չեն կարել երբևիցե մեր խոսքով առավել եւս։ Եվ այս կտրվածքով, եթե մենք պիտի նաեւ բացառենք այն սցենարը, որ եթե որպեսի արևմուտքն էլ չհայտնվի այն վիճակում, ինչ վիճակում հայտնվեց Արցախի դեպքում, հա, եւ որ մաքսիմումը կարողացավ ընդհանրը դատապարտել իրավունքի, այսինքն որոշակի ամրագրումներ տալ բանաձևերով եւ այլն, որովհետեւ այս դեպքում խոսքը Հայաստանի Հանրապետության մասին է, որովհետեւ եթե գա բանը հասնի Եվրոպայի անվտանգություն, թե Հայաստան, իհարկե ընտրելու են մարդիկ Եվրոպայի անվտանգություն, ինչու որ Ռուսաստանն արմի դեպ, եթե բանը հասնում է Հայաստան, թե Ռուսաստանի շահերը, ընտրում է Ռուսաստանի շահերը եւ մեզ զոհաբերում է։ Ես ուզում եմ ասել, որ այս խնդրով մեր երաշխիքները այնքան խելքին մոտիկ պիտի լինեն եւ մեր տեսած այնքան խելքին մոտիկ եւ հայ-թուրքական սահմանի բացման տեսքով եւ Թուրքիայի վարկագծի փոփոխության տեսքով եւ Հայաստանին անդամության կարգավիճակ տրամադրելու տեսքով, հա, Եվրոմիության, ինչպես եթե Հայաստանը դիմի, այսինքն այս խնդիրները այնքան հստակ պիտի լինի, որ հասկանանք, որ այս ճանապարհը անցնելը նվազագույն ռիսկազերծված է։ Իսկ այդ դեպքում, եթե այդ խնդիրները կան, ապա Լավրովը լավ առաջարկ արել, եկեք վերանայենք հարաբերությունները, այո, պիտի վերանայվի, որովհետև իրենք արդեն վերանայել են, այդ մենք ենք մեզ դեռևս տեսք տալիս, թե իրենք չեն վերանայել պատրանքները, թե իրենք չեն վերանայել, Նիկոլի Փոխարենկը գա, մեկ ուրիշը ուրիշ բան կլինի, են մեկի, ոչ, սիրելիներս, սա վաղուց, իդեպ մինչև 2018 թվականը անգամ չի եղել Սերժ Սարգսյանի խնդիր, սա Ռուսաստանի շահերի խնդիրը եւ կապ չունի այդ բանակցողը Նիկոլ Փաշինյանն է, թե Սերժ Սարգսյանն է, որովհետեւ երկուսին էլ, երկուսի նախագահության օրոք էլ արդեն հասկացրեցին, չտակ պատերազմով ուժով կվերցնենք, կվերցնենք ավելին։ Երկուսի դեպքում էլ այդ անբարու առաջարկը մեզ արդեն արվել է եւ 44-օրյա եւ 40-օրյա պատերազմում ապրիլյան 16 թվականի եւ 44-օրյա պատերազմում եւ դեպ անցած տարի մեր ժամանակը ցարուկ սպառվում է, վերջի հարցը, ամենակարևոր հարցը այսօր բոլորի համար, ինչպես կանխել
Ադրբեջանի արձակումը, որովհետև մենք գիտենք, որ Ռուսաստանը թիվ 1 գործիքը, որը նա օգտագործելու է, փորձել է օգտագործել, դա Ադրբեջանն է։ Դեք Դավիթ, ես պատական չեմ համարում, որ Մյունխենից հետո Ալիևը վերադարձավ Բաքու Անկարայով։ Որովհետև Մյունխենում նրան 3 բան էր ասվել։ Ստանձում է սպարտավորություն խնդիրը խաղաղ ճանապարհով լուծելու, որին ասել է այո։ Ինքան անգամ արտահայտել է 92-ին էլ ասել է։ Չէ, նայեք, ես չեմ ասում, թե ինքը չի խաբել, ես ասում եմ այն ինչ ասել է։ Եվ ցավալիորեն իմ և քո տիրույթի հարցի եվրոպացիները դրան հավատացել են, թե չեն հավատացել կամ չեն հավատացել կամ ինչու են հավատացել։ Իսկ ցավոք սրտի հավատացել եմ, որովհետև ես դեռևս 2023 թվականի օգոստոսին մի շատ բարձրաստիճան գերմանացի պաշտոնյայի հետ, ով հանդիպել էր Ալիևի հետ, այդ հարցը քննարկեցի և ասեցի, հարցակվելու է, հարցակվելու է, ո՞նց ենք մեզ պաշտպանելու, ո՞նց ենք մենք մեզ պաշտպանելու, Արցախը ո՞նց ենք պաշտպանելու այս իրավիճակում, և որ մենք ըստ էության այնտեղ ասացին Ալիևը խոսք է տվել, ասացին Ալիևը խոսք է տվել, և սեպտեմբերի 19-ին հենց այդ էր հիշացնում Գերմանիայի արտգործնախարարը Թվիտերում, որ ասեց Ալիևը իր տված խոսումը, որտեղ բանագնաց է եղել Բաքվում, բանագնաց է եղել և գերմանացիներին խոսք է տվել, հիմա վերանանք այս խնդրից, այն որ Ալիևը խոստացել և խախտել է, դա ուրիշ բան։ Հիմա եթե Մյունխենում էլ խոստացավ, առաջին բան դա էր, երկրորդ բանը խոստացավ, որ այդ նրան հարցրեցին, Շոլցը նրան հարցեր տվել, Գերմանիան կա որպես միջնորդ, պատասխանել էր այո, և դրա համար համաձայնեց արտգործնախարարների, և երրորդը ասել են, որ համաձայնեց, որ խաղաղ ճանապարհով, ուրեմն պարտավորվում ես խաղաղության պայմանագիր բանակցես և ուրեմն արտգործնախարարների հանդիպում սկսես կազմակերպել։ Առայժմ իր ասած հայերից դեռևս չի շեղվել, ստիպված ուղարկեց Բեռլին հանդիպել, բայց մինչ դա, որպեսի հասկանար Ալիևը արդյոք ինքը այդ հայից կարա թռնի, այդ ասած այուց, ինչպես որ թռել է 2023 թվականի օգոստոսից հետո, ինքը եկավ Էրդողանի ճշտելու, և այստեղ ես այլ աղբյուր չունեմ, քան Քերիմլի իր օպոզիցիոն թեկնածուին, որը ասել էր, որ Էրդողան նրան բացատրել է, որ չկատարի Պուտինի ասածը, այսինքն չարձակվի Հայաստանի վրա։ Եվ այնտեղ հարց կար, չէ՞, որ երրորդ երկրների հետ կապված։ Այո։ Կարծիք կա, որ Ռուսաստանի հետ է դա, Էրդողանը Ռուսաստանի նկատի ուներ, համաձայն եք այդ։ Ինչ է երրորդ Էրդողանը ասաց, որ երրորդ երկրները չպետք է խառնվեն, մարդիկ կային, ասում են, որ Ֆրանսիայի մասին է խոսքը հայ-ադրբեջանականի մեջ, բայց կարծիք կա, որ դա խոսվել է Ռուսաստանի մասով։ Գիտեք, ես Էրդողանի և Պուտինի համաձայնությունը այնքան խորն եմ համարում, որ ես չեմ կարծում, էլի այդ Կարողանոր արեշտուր է ուզում սկսել։ Կարող է, Թուրքիան իմիջայլոց ես իրա միջանկյալ ես կիսա հիբրիդային կարգավիճակները, ուկրաինական խնդրով, մերձավոր արևելյան խնդրով, ինչ բան արել այդ տարբերվող ոչ ռուսական, ոչ արևմտյան դիրքորոշումների միջև միջանկյալ, Թուրքիայի քաղաքականությունը, որպեսզի արևտուրը անի, նա արևտուրը Թուրքիային է, և նա դա շատ լավանում է, բայց այդ եմ ասում, հիմա եթե հավատանք Քերիմլի, Ալի Քերիմլի այդ ասացին, Թուրքիան կարծեք թե առայժմ զգուշանում է գնալ այն պայմանավորվածությունների կիրառմանը, որը Պուտինը Թուրքիան առայժմ փող է սպասում ամենից, բայց նաև ոստեղ ուրիշ խնդիր կա, ուրիշ խնդիր կա, ի վերջո Թուրքիան ասում է, Պուտին, դու ես խոստացել, դու էլ արա, ես ինչի մտնեմ այդ ամենի մեջ, դու ես անձնապես ինձ խոստացել, խաղը տենց է գնում, դու ինձ խոստացել ես, ես ինչի մտնեմ այդ գետի մեջ, դու ինքդ գնա այդ խնդիրը լուծի, դու անձնապես ինձ խոստացել ես այդ խնդիրը լուծելու, բայց քանի որ Ալիևին էլ սպառնում են Արցախի իրավունքների ճանաչումով, խստագույն դատապարտող բանաձևեր են ընդունում եւ այլ եւ այլ, որոնք ապագայում, եթե այսօր կարող Ալիևը դրա հետևանքները չզգա, ինչպես մենք չէինք զգում, բայց մի 10 տարի հետո, արդեն կարա այլ խնդիրներ ծագի Ալիևի համար, բայց հիմա եթե հավատանք դրան, Ալիևը չի կարող դա անել, եթե չկա Թուրքիայի աջակցությունը, հա, և Ալիևը չի կարող անել, եթե կա արևմուտքի Եվրոպայի նախազգուշացումը, հենց դրա հաշվին էլ այժմ ձգձգվում այդ իրավիճակը։ Մեր քայլերը որոնք պետք է լինեն։ Մեր քայլերը պիտի լինեն իրավիճակ կառավարելու պահել, այնպես որ պահում ենք։
Որովհետև մենք պիտի խնդիրները հստակեցնենք, իսկապես պիտի հստակեցնենք։ Մեր ուզենք թե չուզենք, խուսափենք թե չէ, 30 տարի մենք չենք պատկերացրել, որ գալու ամի օր, որ սահմանի ճշգրտման հարց ենք ունենալու։ Երբեք չենք մտածել։ Գիտեք, այն ինչից խուսափել ենք ու այն ինչ որ մեզ թույլ ենք տվել չանել, այսօր դա թույլ տալ չենք կարող։ Պիտի այդ բոլոր սենարներին պատրաստ լինենք։ Դրա համար այս դեմարկացիայի դելիմիտացիայի խնդրով Հայաստան-Ադրբեջան սահմանի ամրագրումը իմ կարծիքով անհրաժեշտություն է, թե մենք ուզում ենք խուսափել նոր պատերազմին, որովհետև ցանկացած պատուհան թողնել 4 գյուղ կլինի, 4 գյուղի տեսություն կլինի, թե Ջերմուկի խնդիր կլինի, թե Սյունիքի խնդիր կլինի, այդ նշանակում է թույլ տալ այդ պատերազմը լինի։ Հիմա կան պարտավորություններ, որոնք դեռևս ԱՅՈ-ի դաշտում են Ադրբեջանի կողմից, պիտի աշխատել այդ ուղղությամբ, անթադ իրան ներքաշելով այդ ամենը։ Գիտեք, Մյունխենում մի բան գոնե լավ էր, եւ դրան հաջորդած արտգործնախարարների հանդիպումը, որովհետեւ այնպես էր ընդհանրապես սառեցվել Արցախի հայտապումից հետո բանակցային ֆորմատը, որ թվում էր, թե վերջ, դրանք նույն ձևով մեռած են, ինչպես մեռավ Մինսկի խումբը, հա, ԵԱԿ-ի։ Հիմա էլի այդ բանակցային պրոցեսը սկսվել է, ըստ որում Ալիևը կարծեք թե ընդունել է արևմտյան միջնորդությունը, որ իր համար վտանգավոր է, դրա համար ինքը Զելենսկին չընդունեց, որ Պուտինին չխռովացնի, թե Պուտինը արդեն սկսելու է իր վրա լուրջ բաներ կասկածել, բացեք մի հատ իրանց Ռոսգոսելնա ու անդադ հիշացնում են, որ մենք ձեր ապրանքի բերում ենք։ Ճիշտ է, իհարկե, ուզում եմ ասել, փոքր բան եմ ասում, բայց նույնիսկ այս դաշտում Ալիևը հասկանում է, ի վերջո նաև ռուսներն են, չէ՞, համարձակ հայտարարել, որ բանակցում են զորքերը Արցախում պահելու հարցը, ում համար են պահում, եւ որ Արցախից չկա, բայց հայտարարել են դա, եւ Ալիևը չի ասել, որ չէ։ Պիտի գնաս։ Հա։ Դե հիմա եթե ասում, դրա համար կան լծակներ, որոնք Ալիևին կաշկանդելու են։ Պիտի այդ ամեն ինչը ուղղակի բավականին հնարամտորեն օգտագործվի։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ես եմ շնորհակալ։ Մեր հյուրն էր միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր տնօրեն Ստեփան Սաֆարյանը։ Իսկ ես ավարտում եմ այսօրվա իմ աշխատանքը, առաջինի եթերում կհանդիպենք։